Տաշնամին ցաներ ցախնիկան լծրել է առաջնագից, իսկ մենք քեֆ ենք անում։ Նաերի Հողիկյան։ Լրագրող Նաերի Հողիկյանը Telegram-յան իր աժում գրել է։ Կարտացել է Պուշկինի «Խղղճանք» Ժան-տախտի ժամանակ աշխատությունը։ Հայաստանում հիմա նույն վիճակն է։ Տաշնամին ամեն օր նոր տեսակի զենքեր է առնում։ Իր ոհմակները եւ ցաներ ցախնիկան լծրել է առաջնագից եւ նոր մեծ հարցակման է պատրաստվում։ Իս մենք քեֆ ենք անում։ Ագաբար լափում են պետական փողերը ու իրենց հաջույքները վայելում։ Պետբյուջեի հաշվին պաշտոնական այց անում քաթար, որ ֆուտբոլի աշխարի առաջնությունն է այն։ Պետբյուջեից մոտ 1 միլիոն դոլար են հանում, որ Ամանորյա Երևանը զարթարեն։ Սովորական մարտիկ երջանկության մեջ են։ Համ գුණավոր լույսեր են տեսնում, համ շարշուտով ճոխ սեղաններ կդնեն եւ լավ գուտեն։ Իսկական ղրախցանք, Ժանտախտի ժամանակ։ Ժողովուրդ, ուշքի եկեք։ Գոնե մի հատ ապտակեգիններ եք դես։ Իս ինչ եք դարձել։ 2018 թվականի հեղափոխությունը հնարավոր եղավ, քանի որ խորհրդարանական կառավարման երկիր էինք։ Դավիթ Հակոբյան։ Այսօր ծամանդրական բարեփոխումների վերաբերյալ քննարկման ժամանակ հանձնաժողովի անդամ Դավիթ Հակոբյանը առաջարկեց, որ Հայաստանի Հանրապետության նախագահ ընտրվի խորհրդարանի 2-3 ձայնով։ Բոլոր ուժերի համատեղ քննարկմամբ Իսկ եթե համաձայնությունը չստացվի, ապա կարող է ընտրվել անմիջականորեն ժողովրդի կողմից։ Խորհրդարանական կառավարման դեպքում պարտադիր չէ նախագահը ընտրվի խորհրդանի կողմից, ասաց նա, շարունակելով, որ իմ ցարտիկով 2018 թվականի հեղափոխությունը հնարավոր եղավ, քանի որ խորհրդարանական կառավարման երկիրենք Այսինքն խորհրդարանական կառավարման ձևում լիդերի փոփոխությունը ավելի հավանական է հնարավոր է, քան մյուս կառավարման ձևերի դեպքում։ Տիգրան Արձականցյանը դատի էր տվել Երկիր թերթին։ Պոզիտիվ ստիլյակ եւ ալ բարերի իմաստը չեր ասացել Սեվակ Հակոբյան։ Լեգրո խմագիր Սեվակ Հակոբյանը Facebook-յան իր ջում գրել է. Տարիներ առաջ Տիգրան Արձականցյանը դատի էր տվել Երկիր թերթին՝ իր մասին հ հարաբակման համար պոզիտիվ, ստիլակ եւ այլ բարերը իմաստը չեր ասկացել։ Նաեւ գրել էին թե کازինոների մշտականացելու է։ Դատական նիստի ժամանակ Արձականցյանի փաստաբանը թերթի ղմբագրին հարցնում է. «Ինչի է գրել کازինոների մշտականացելու։ Օրինակ, դուք եλεեք զուգարան գնում։ Ասում եք զուգարանի մշտականացելու։ Այսինքն մարտը բացատրեց, որ کازինո գնանը իրենց համար բնական ողջմունք է։ Ինչի սա հիշեցի։ Արձականցյանի մակարդակի գործիչներից մեկը Հրաչյա Սարգսյանը, որ Երևանում քաղաքապետի աշխատում, չնայած՝ ի տարբերություն Արձականցյանի գործունեությունից դերժողով ու թճի դուժել։ Լեգրողի հարցին թե արդյոք ճոխություն չէ 650 հազար դոլարով Երևանը զարդարելը պատասխանում է. Ոշադրություն։ Գիտեք ինչ, հիմա նույն տրավամբանությամբ կարող ենք ասել, թե ինչու ենք ձեր ելում ման ավտոբուսներ։ Արդյոք դա շրайլություն չէ։ Արձականցյանին բացատրել հնարավոր եղավ, որ բնական պահանջը եւ ժամանակը տարբեր բաներ են, բայց քաղաքապետը այդպես էլ շիջոգեց, որ մարդավարի տրանսպորտ ունենալը հանրային պահանջ է եւ իրենz պարտավորությունն է, բայց անհարկի շքեղությունը այնэлսքի վրա անթույլատրելի եւ անամոթություն։ Մանդատները վայր դերած падգամավորների քաղաքական հայացներում ոչինչ չի փոխել։ Արձիկ Մինասյան Հայաստան Խբաքսյան падգամավոր Արձիկ Մինասյանը ԱԺ-ում լրագրողների հետ զրույցում անդիմադիր մի շարք падգամավորների մանդատները վայր դներուն ոչ վերაცնոք Հայաստանն է իր տված գնահատականները այս հիշանությունների նկատմամբ փոխել ոչ էդ ոչ էլ արհասարակ Հայաստան Խբաքսյունը այո Մեզ դեռ չի հաջողվել այն հիմնական նպատակադրումները, որ դրել ենք մեր առաջ իրականացնել, բայց արդյոք որոշակի արդյունքներ մենք ճուն ենք։ Սա խնդրում եմ ճանտեսեք։ Մենք ունեցել ենք արդյունքներ։ Այս իշխանությունը չի կարողացել իրականացնել Թուրք-ադրբեջանական ծրագրերը, - նշել է Մինասյանը։ Իշխանությունը ամելոր ճնշումները գործադրում անդիմադիրների վրա, թե ապօրինի գործողություններով, թե կեղծ լուրեր տարածելով։ Ես լիարժույս եմ, որ մեր պայքարող կազմը երբեք եւ որովեպե պայմաններում ճնշումների չի ենթարկվելու վստահեցրել է падգամավորը։ Ինչ պետք է անի Միացյալ Նահանգները՝ հայ ադրբեջանական հնարավորինս շուտ ազման ազատման համար։ Մեր նպատակը պարզ է։ Մենք կցանկանանք տեսնել, թե զախմանը որքան հնարավոր է շուտ ազման ազատված։ Մենք կցանկանայինք տեսնել, թե խաղաղության համաձայնագիրը երկու կողմերի միջև որքան հնարավոր է շուտ, որเปզի խաղաղության ուկայությունը ու ու վերադառնան տարածաշրջան։ Հարգվում մարդու իրավունքները եւ այս տարածաշրջանում ապրող բոլոր անհատների անվտանգությունը։ Եվ մենք կարողանանք նոր էջ բացել հարավային Կովկասի партմության մեջ։ Հայտարարել է ՀՀԿ-յում ԱՄՆ ներկայացուci Michael Carpenter-ը։ Նոեմբերի 30-ին Լեհաստանը մեկնարկում է ՀԱԿ նախարարական համաժողովը։ Այդ միջոցառման մասնակցելու համար Լեհաստանը մեկնում Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզույանը։ Ինչպես հայտնի է, Լեհաստանը մերժել է համաժողովին Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Լավրովի մասնակցությունը։ Ողջունել է, որ Միացյալ Նահանգները ցանկանում են տեսնել Հայ ադրբեջանական ճահմանը հնարավորինս շուտ ճանաչatված։ Տեսնել խաղացան համազորագիրը։ Հնարավորինս շուտ։ Միևնույն ժամանակ հարցը բնականաբար այն է, թե ինչպես հասնել դրան։ Օրինակ, ՀՀԿ նախարական համազորովը այս հարցը քննարկելու մի առիթ է։ Հնարավորություն, որը Թերևս կոկտագորցի Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզույանը։ Այդվում նաև բարձր դայնելով օրինակ Ղարաբաղյան հակամարտության ղեկավարման համար ՀՀԿ մանդատային պատասխանատվության հարցը, որը ճամանված է Մինսկի խմբի ձևավորման մասին որոշումով եւ համանախագահական ձեվաչափով ստեղծումով այդ այսօրջի աշխատում հասկանալի պատճառներով սակայն հարցը առաջանում Այդ մանդատի իրացման եւ ստեղծման համար պատասխանատու կողմերը որքանով են արդյունավետ իրացնում իրենց պարտավորությունը։ ԵՀԿ-ն համարում է, որ Ղարաբաղյան հարցը լուծված է, ինչպես հայտարարում է Իլհամ Ալիևը։ Եթե ԵՀԿ-ն համաձայն է Ալիևի հետ, ապա այստեղ իհարկե հարցը տեղափոխվում է խոսակցության բոլորովին այլ հարթություն։ Իսկ եթե Ալիևի հետ համաձայն չէ, եւ համաձայն չէ օրինակ ԱՄՆ, ապա հարցը առաջանում թե ինչ է արվում հակամարտության խաղաղ կարգավորման համար գործնականում։ Բոլորն են Թերևս ուզում հայ-ադրբեջանական ճակատամարտի հնարավորինս շուտ համանաձատում։ Ալիևի ցածի, որի համար չհամանաձատվածությունը ագրեսիայի կամ ռազմական շանտաժի ալիբի է կամ հիմք։ Աստայդեմ, նկա բավականին པարզ մի բանadev, որը կմտեցնի հնարավորինս շուտ սահմանազատումը։ Պետք է պարզապես Ադրբեջանի համար ճանանել ագրեսիայի իրավակաղաղական գին։ Եթե Ադրբեջանը տեսնի այն գինը, որ նա վճարելու է Հայաստանի ինքնիշխան տարածքի հանդեպ ագրեսիվ գործողությունների ուժի կիրառման համար, Ապա ճարմանազատվածյունը Բաքվի համար այլևս կկործնի իմաստը։ Հետևաբար Ադրբեջանը շար ավելի քառուցողական կլինի ճարմանազատման եւ ճարմանագծման գործընթաց կազմակերպելու աշխատանքում։ Իսկ այդ գնի ճարմանման հարցում առանցքային դեր կարող է ունենալ ԱՄՆ-ն որպես համաշխարհային քաղաքականության առաջատար, դերություն, որի քաղաքական մտածումները ունենում են ցանրակաշիր ազդեցություն նվազագույնը այնպիսի դրամաչափի պետությունների համար, ինչպիսիք են Ադրբեջանը։ Հարցը այլ է, թե կա այդպիսի գնի սահմանման իրաքանչանչություն եւ քաղաքական նպատակահարմարություն։